աննախադեպ սենսացիա։ Արարատ լեռը կրկին գլխարկ է դրել։ Հայկական պար լեռնաշղթայի ամենաբարձրադիր գագաթը հանդիսացող բիբլիական Արարատ լեռան գագաթի վրա դեկտեմբերի 25-ին Թուրքիայի կողմից գոյացել է գլխարկ հիշեցնող ամպ։ Սա առաջին դեպքը չէ։ Լեռան գագաթին տարվա մեջ մի քանի անգամ գլխարկ է հայտնվում։ Թուրք օգտատերերը, ինչպես նաև մի շարք լրատվամիջոցների լուսանկարիչներ, ֆիքսել են այդ պահը և հրապարակել մի շարք լուսանկարներ։ Այս մասին գրում է Երևան Թայմսը։ Հերթը Ռոբերտ Քոչարյանինն է։ Հրապարակ թերթը գրում է. Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը երկու շաբթի օրը, դեկտեմբերի 27-ին, հասուլիս է տալու լրատվամիջոցները հրավիրվելու և մասնակցելու են հավատարմագրական կարգով։ Նախատեսում է ընդգրկել լրատվադաշտի ողջ սպեկտրը, ի տարբերություն Նիկոլ Փաշինյանի, որը պատերազմից հետո անցել է առցանց ասուլիսների և հրաժարվում է ԶԼՄ-ների հետ հանդիպումներից։ Անգամ առցանց ասուլիսի ժամանակ է ընտրովի պատասխանում ԶԼՄ-ներին ուղված հարցերին, չանդրադառնալով անկախ և ոչ իշխանական որոշ լրատվամիջոցների հարցերին։ Դեկտեմբերի 24-ին Փաշինյանը հերթական առցանց ասուլիսն է տվել, որի ժամանակ մասնավորապես ասել է, որ դեկտեմբերի 28-ին մասնակցելու է Սանկտ Պետերբուրգում նախատեսված ԱՊՀ ոչ պաշտոնական գագաթնաժողովին, որտեղ Ադրբեջանի նախագահի հետ անպայման շփում կլինի։ Վերջին ասուլիսների ժամանակ մեկնաբանությունների դաշտը փակվում է։ Անցած շաբաթ Սերժ Սարգսյանն իր ասուլիսը հանրությանը ներկայացրեց ՀՀԿ համագումարի միջոցով։ Ուստիկ անխատեսելի էր, որ Հայաստանի երկրորդ նախագահը հետ չմնալով գործընթացներից պետք է ներկայացներ նաև իր խոսքը։ Այս մասին գրում էր լրագիր ԵՄ-ը։ Հայաստան-Հունաստան-Կիպրոս համագործակցության շուրջ Բաքվի անհանգստությունները քաղաքական խաղարկման փորձ են։ Անցած շաբաթ Կիպրոսում Հայաստանի, Կիպրոսի և Հունաստանի միջև ռազմական համագործակցության եզակողմ ծրագրի շրջանակներում համատեղ զորավարժություններ են անցկացվել։ Special Precision Sniper զորավարժությունների նպատակն էր բարձրացնել հատուկ նշանակության զինվորական ստորաբաժանումների, զինվորների և սպաների մարտական պատրաստվածությունը։ Հատուկ ուշադրությունը դարձվել ժամանակակից միջոցների օգտագործմանը, որոնք նպաստում են միջին և մեծ հեռավորության վրա դիպուկահարների կրակոցների ճշգրտությանը։ Այս հարցում հայ հատուկ ջոկատայինները կարող են շատ օգտակար լինել Հունաստանի և Կիպրոսի ազգային գվարդիաների դիպուկահարների հարուստ փորձը։ Ադրբեջանի խորհրդարանի պատգամավոր Սևիլ Միխայելովան վերջերս հայտարարել էր, որ Հունաստանի և Կիպրոսի կողմից Հայաստանի հետ դաշինքի ստեղծումը վերջնական արդյունքում ուղղված է Ադրբեջանի դեմ։ Իհարկե, Հայաստանի որևէ երկրի հետ ռազմական դաշինք կազմելը սպառնալիք է ստեղծում Թուրքիայի և Ադրբեջանի ազգային անվտանգության համար։ Այդ պատճառով պետք է ժամանակին վճռականություն դրսևորել և անմիջապես արձագանքել նմանենք աշխարհակահական դաշինքներին, ասել է նա։ Ադրբեջանի նախագահը կարծես է լիովին կիսում է այս տեսակետը։ Մեկ տարի առաջ Հունաստանի արտակարգ և լիազոր դեսպան Նիկոլաոս Պիպերիկոսի հետ հանդիպման ժամանակ Իլհամ Ալիևը բացահայտ դժգոհություններ է ներկայացրել, Աթենքին պահանջելով հրաժարվել եզակողմ ձևաչափով Հայաստանի հետ համագործակցությունից։ Հունաստանի, Կիպրոսի և Հայաստանի համագործակցության եզակողմ ձևաչափը մտահոգում է մեզ։ Իհարկե, յուրաքանչյուր երկիր անում է այն, ինչ ճիշտ է համարում, սակայն կարծում եմ, որ լավ կլինի, որ եթե դուք անձամբ ինձանից լսեք, մեզ դա անհանգստացնում է, հայտարարել է Իլհամ Ալիևը։ Քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանի կարծիքով Բաքվի անհանգստությունը պարզապես քաղաքական խաղարկման փորձ է, որովհետև Հայաստան, Հունաստան, Կիպրոս եզակողմ գործակցությունը առնվազն տեսանելի հեռանկարում Բաքվի համար որևէ առարկայական սպառնալիք չի պարունակում մի շարք պատճառներով։ Ավելին, այստեղ Բաքուն պարզապես փորձում է երազմական գործակցության գործողությունները ծածկել մատնացույց անելով նաև Հայաստանին։ Ըստ մեր զրուցակցի, Ադրբեջանը փորձում է Հայաստանին էլ մեղադրական սլաքներ ուղղել ստեղծել պատկեր, իբրև թե ինչպես իրենք են անում, այնպես էլ Հայաստանն է փորձում տարբեր ձևաչափերով Բաքվի դեմ որոշակի քայլեր անել։ Իրականում հասկանալի է, որ Ադրբեջանի այդ մեղադրանքները որևէ հիմնավորվածություն չունեն։ Մյուս կողմից, իհարկե, Բաքվին կան հանգստացնի այն, որ Հայաստանը կարող է քաղաքական բազմակողմ ձևաչափերով արտաքին քաղաքականություն վարել, թե անվտանգային ոլորտում, թե դիվանագիտական առումով։ Եվ իհարկե, այս ընդհանուր տենդենսն ու հեռանկարը Բաքվին անհանգստացնում է Հայաստանի քաղաքական դիրքերի ամրացման տեսանկյունից։ Մեր այն դիտարկմանը, թե ի տարբերություն Ռուսաստանի հետ ռազմական համագործակցության, Հունաստանի և Կիպրոսի հետ այս համագործակցությունը Ադրբեջանի համար վերահսկելի չէ։ Հակոբ Բադալյանը պատասխանեց. Ես կարծում եմ, Ադրբեջանը ընդհանրապես վերահսկողություն չունի հայ-ռուսական գործակցության առումով, բայց Ադրբեջանը շատ ավելի մեծ ազդեցություն ունի ռուսական ուղղությամբ, որովհետև գիտենք, որ այնտեղ ադրբեջանական լոբիստական ներկայացվածությունը շատ ավելի մեծ է, թե ադրբեջանի սփյուռքի միջոցով, թե նաև ադրբեջանցի ու ռուսաստանյան տարբեր պաշտոնյաների բիզնես կապերի միջոցով։ Այս տեսանկյունից, իհարկե, Ադրբեջանը շատ ավելի խնդիրներ ունենում է արևմտյան ուղղությամբ, Հայաստանի դեմ քաղաքական կամ քարոշական քայլեր անելիս, քան օրինակ Ռուսաստանում։ Այս մասին գրում էր առաջին ԵՄ-ը։ Я много писал про то, что эта дорога будет использоваться в первую очередь для переброски военных грузов.
То есть здесь дело не в экономике, а в том, что это решается конкретная политическая задача под создание плацдарма для нападения на Иран. И вот сейчас мы наблюдаем второй этап. То есть Баку, Тбилиси, Карс, Эдирне 3 года назад построили и запустили. Теперь ровно то же самое под покровительством Великобритании и Турции хотят реализовать Мегринский коридор для того, чтобы полностью отрезать Иран от Закавказского театра. То есть армянский народ, 2 армянских государства бросили в мясорубку просто потому, чтобы получить возможность для последующей операции на севере Ирана для расчленения Ирана. Всегда в ситуациях, когда мы анализируем какие-то гипотетические события, мы должны смотреть в историю. Вот если в истории 2 государства сталкивались между собой более 10 раз по разным причинам, начиная от святынь Иерусалима, заканчивая какими-то другими эксцессами региональными и планами, например, Сталина по турецкой Армении, да, несостоявшимися. Вот если есть какая-то геополитическая константа, то на каком-то этапе она все равно выплывет. Никуда вы от этого не уйдете. В нынешней ситуации мы видим, что администрация Байдена делает ставку на укрепление Ирана. Следовательно, Байден будет договариваться с Китаем по важным стратегическим вопросам. В обмен на что-то. Мы пока не знаем, какова будет цена этого размена. Что американцы согласятся не создавать проблем Ирану. В обмен на что? Время покажет. Но суть в том, что прежнего крепкого союза, устойчивого союза между республиканцами и пан-исламистами в Анкаре, очевидно, что время этого ушло. Как минимум ближайшие 7, а то и 8 лет будет работать ближайшая, ну, другая парадигма будет работать. Потому что администрация Обамы, начиная своего 2-го срока, делала ставку на свержение Эрдогана, взамен укрепляя региональные позиции Ирана. И здесь ровно то же самое. Конечно, Россия этого прямого конфликта с Турцией не хочет. Потому что все-таки Турция — это мощная военная держава. Да, с ослабленной экономикой, но тем не менее. Никто не хочет сталкиваться с армией НАТО. Но я не исключаю, что и американцы, и часть европейцев во главе с Францией были бы заинтересованы в том, чтобы Россия порвала с Турцией. Потому что Турция в новом постковидном мире, в условиях, когда Британия вышла из состава Европейского Союза, сильная Турция Европе не нужна, потому что сильная Турция будет использоваться британцами для ослабления этой самой Европы. Почему я говорю об этом с уверенностью? Потому что сегодня есть 3 тенденции, на которые нам нужно обратить внимание. Первая тенденция — это европейско-китайское сближение. Оно беспрецедентно. 30 декабря 2020 года Пекин и Брюссель подписали инвестиционное соглашение —